Եվ այսպես անցնում ենք առաջ, մուլտի վիտամիններ, Տիկո Մհեր եւ Արմու։ Շատ ուրախ ենք, որ այսօր գտնում եք վիտամինակումբում։ Դե ինչ, մենք սկսենք մեր մուլտիների շարքը։ Եվ այսպես առաջին մուլտին պատկերացրեք դեպք փողոցում։ Սիշ լավ շորա։ Ախպեր ջան, այս շորդ որտեից է սարը, դուրս բեսամ տեկավ։ Լավնա։ Հա շատ լավնա, ես էլ կուզեմ։ Դիմացի խանութից։ Մետ կտաս փորձեմ տենամ սազումա, եթե սազումա ես է գնամ առնեմ։ Թամ ախպերս։ Մետ փորձեմ տենամ սազումա։ Արի պահեմ հակի ախպերս։ Հեն ոնց հա սազումա։ Հա սազումա, լավա։ Ապեր էտ շալվար իմա սազումա անգեր։ Հաջորդ մուլտին պատկերացրեք դեպք փողոցում։ Ախպեր ջան, փող դու էրի, 100 դրամ փող դու էլի, 100 դրամ էլի։ Բարս 5000 դրամը գնա էլի։ Վայ քո ցավը տանեմ, ախպեր ջան։ Սայնց հետո իմացի դու մի հատ թակավոր ախպեր ունես, ով միշտ քո կողքը կանգնած ախպեր ջան։ Ինչ անես քո հետ, եմ ուր գնաս քո հետ, ավտոյտակ մարդ կցես քո տեղը գնամ նստեմ, մեկին խփես քո տեղը գնամ նստեմ։ Ինչ անես քո հետ, համամիտ եմ մեռնեմ քեզ, միշտ կողքը տեմ քո հարասաստերին, համամիտ եմ մեռնեմ։ Երես է սառնում արդեն, արա։ Հա բա ճիշտ ասում, երես է սառնում արդեն, արա, ինչ մի չամալում ես։ Հաջորդ մուտին պատկերացրեք Փահլևանը։ Հոպ! Հոպ! Հա! Հաջորդ մուտին վիտամինը պատկերացրեք իրավիճակ հեռավոր գյուղերից մեկում։ Հա, հա, հայ բժաջան, հա։ Դե արես խոլ գյուղը քթի դրան։ Սով ես չոբանը։ Հեյ, ապեր։ Ապո։ Հենց մյդ գազ։ Աս ապո։ Ինչ ճիշտ հասկացի էլի, ընկերներս, ընկերներս խորհուրդ են տվել, որ գամ ես գյուղ, ասում են ես գյուղում մի հատ ալվարդ կա։ Հա։ Շատ սիրուն աղջիկա, ասում են տանեմ այդ ժամանակ հասկացնեմ, էլի կասես որտե ապրում այդ ալվարդը։ Ալվարդը։ Հա։ Օխ։ Նշանացնեիր։ Չէ, ալվարդն եմ։ Շատ լավ։ Շատ լավ, ցուցիներ, այսքան է զսդ դրտի գնալը։